Սիրելի հայրենակիցներ, ես հրապարակում եմ Սասնածուր Սմբատ Բարսեղյանի կոչը բանտից։ Հարգելի ժողովուրդ, ես Սասնածուրեր զինված խմբի անդամ Սմբատ Բարսեղյանս դիմում եմ ձեզ կոչով, խնդրանքով, պահանջով, ինչպես կցանկանաք։ Համախմբվեք ազգային ժողովրդավարական բևեռի շուրջ, իդեմս Ժիրայր Սեֆիլյանի և ստեղծեք պետություն, այլապես որպես ազգ կոչնչանանք։ Չեմ մանրամասնում, քանի որ խոսելու ժամանակ չկա, գործելու ժամանակ է։ 19 մարտի 2021 թվական Դուբարաշեն քրեակատարողական հիմնարկ, ռազմագերի Սմբատ Բարսեղյան։